Վարեժը Սիրանուկտի վիտաղավորում այսօր հյուրընկալին կարմին ավանդական երկի պարիվ խմբի հիմնադիր գեղարվեստական հկավար Գագիկ Գինոսյանին։ Շնորհակալություն պարոն Գինոսյան մեր հրավերից։ Բարձր շնորհակալություն։ Ինչ ստեղծագործական նոր ծրագրերում եք։ Ծրագրերը շատ են եւ այս տարի Կարին խմբի եւ մեր մանկապատանեկան ծովակ խմբի 20-ամյակն է դրանում եւ փորձել ենք նոր խոսքով, նոր բարերով, երկերով, նոր նախաձեռնություններով հանդես գալ։ Հուսով եմ ամեն ինչ դեպի ամառվա վերջ աշտանկում նոր հասելիք կունենանք։ Հիմա կամաց-կամաց այդ նախապատրաստական աշխատանքների մեջ ենք եւ նոր բարերի վերցաման, նոր երկերի։ Իսկ ընդհանուր իհարկե առաքելությունը շատ մեծ է եւ անելիքները շատ-շատ են։ Մանավանդ վերջին երկու գրեթե երկու տարվա մեջ եւ համավարակի պատճառով եւ պատերազմի Հայաստանի մշակույթը տեղից է տրորված եւ ոտնահարված ազգային մշակույթ ամբողջովին ոտատակ է տրվել եւ ենթագիտակցորեն եւ դիտավորյալ։ Եվ դրա համար կարծում եմ մեքսիկական ասացվածքի ասման, նրանք մեզ սխալմամբ թաղեցին, բայց չիմացան, որ մենք ընդամենը սերմեր էինք։ Այս փորձում են թաղել, մենք նոր ծիլ ենք տալիս, թող համարեն, մենք էլ ավելի կհամարենք։ Կարծում եմ անելիքը շատ է եւ համառորեն մեր տեսակը ոչնչացնելու իրեն ջանքերը ի դերև են լինելու եւ չեն կարողանալու հաջողության հասնել, որտեվ մեր ազգը ամենա 6 տարի պետականություն չունենալուց հետո կարող է երկնել եւ կոմիտաս ցնել։ Չկան, կարծեմ Գևորգ Քեմին ասել, ցեսով էր ասել, մեր սեղմակ ենքան, որ ադամանտ դառնանք։ Թող սեղմեն, փորձեն, ընկել մեր ասելիքը կասենք։ Այսպիսի ճշտամական վերաբերմունք մեր մշակույթի նկատմամբ ինչի արդյունք է ձեր կարծիքով։ Եվ դավաճանության եւ տեսակ չունենալու առաջին Արցախյան պատերազմից հետո հաճախ են բարձրաձայնել նրա մասին, որ մենք իրական ֆիզիկական պատերազմը ավարտվեց, բայց մենք հիմա տեսակի կռիվ ունենք, որը պարտվում ենք, եւ պատերազմը հաղթեցինք, խաղաղություն ենք պարտվում, բայց մարդիկ այսպես համառորեն ինչ որ մի մասը չտեսնելու էր տալ, ինչ որ մի մասը ասում են դե լավ մի մուկացրել գույները, դե լավ հիմա ինչ բոլոնյան համակարգա, դե լավ ինչ կարող են մեզ անել, բայց բոլոնյան համակարգին հետևեց Ստամբուլյան կոնվենցիան, դրան հետևեց, չգիտեմ, Լազարուցին, չգիտեմ ինչ ասես, մեր գլխին փորձում են բերել եւ այդ ամեն ինչը իրականում մի մասի, մի հատվածի պարագայում ուղղակի անտեղյակության խնդիր է, մյուսի պարագայում ուղղակի օտար ուժերի, օտար գործակալությունների, օտար տերությունների կամ գերտերությունների գործակալ լինելու կարևորագույն մի իրենց մի առաքելության մասն է, այլ բան չեմ կարող ասել։ Սորոսիվ ինչ հիմա գործել է Հայաստանում, ինչ եք կարծում։ Խեղճ ու կրակ մարդա բիձա, ինչ եք ընկել իր այդերից, Սորոսն ով է, այդ ներքին տականքի դեմ է պետք պայքարել։ Սորոսը ինչ կարող է անել, եթե դու տականք չունենաս, եթե քո հասարակությունը առողջ է։ Մի անգամ ինչ-որ մեկը եկել էր մեր խումբ, Կարին խումբ, և մեր խմբի անդամները ասում են ինքը անբարոյական է, ինքը վատն է, ինքը չպետք է գա մեր խումբ։ Ասի կներեք, եթե օրգանիզմը առողջ է, չի բանը վաղ թե ուշ պայթելու է գնա։ Այ վախեցեք, եթե դուք ինքներդ եք թարախակալած, այդ չի բանը կարող է մահացու լինել։ Հիմա Սորոսը շարքային չի բան է։ Եթե մեր օրգանիզմը առողջ է, ինչ Սորոս, Սորոսն այդի ում շունն է կամ այդ խամաճիկ, շու մի բիձուկ, որը եթե մենք ունենք այդ ինքնությունը, մենք ունենք այդ ասպետականությունը, ազնվականությունը, մեր արժանապատվությունը հայ կոչումը կրելու, Սորոսն ինչ կարող է անել։ Սորոսը նրանց համար է կարևոր եւ էական ինչ-որ կերպար։ Այդ մշակութային փոփոխություններ հիմնականում ինչ է կարծում դրանց արդյունքը, դրանց ազդեցության տակ չէ։ Սորոսը մշակույթի հետ կապ չունի, դա ինչ որ Սորոսը չէ, Սորոսը ինչ որ անում է, դա մշակույթ չէ։ Ժամանցը մշակույթ չէ, այդ
մեզ այդ խոսքը փորձում են մոլորության մեջ գցել, ժամանցը չի կարող մշակույթ լինել, մշակույթը դա շատ լուրջ երևույթ է, մշակույթ կոմիտասներ, Եկմալյաններ, մշակույթ Արամ Խաչատրյաններ, մշակույթ Սևակներ, Նժդեհներ, Թումանյաններ. Բայց ի՞նչ մշակույթ, ո՞ւմ եք ուզում մշակույթ կոչել։ Մենք մեր մոտ հիմա շոուները վերածել են մշակույթի։ Չէ, դե այլ բան է, որ մենք ուզում ենք ընկալենք, որ շոուն մշակույթ է, շոուն դա ժամանց է, շոուն դա մարդու կներ է, դա սնունդ չի, դա արևածաղիկ է, որ պարապությունից չրթում ես և թքում ես գետնին։ Բայց չենք տեսնում ենք այսօր մշակույթ, տեսնում ենք շոուներ։ Դե չպտի տեսնեք, որտև իշխանության գլուխն էլ նույն այդ ժամանցի մարդիկ են, որտև և նոր չի դա, երբ որ մի 5 տարի առաջ երկրի նախագահ, կաթողիկոս, վարչապետ, ազգային ժողովի նախագահ նստած և 3 կիսաբարով ռուս սերեբրո խմբից երկում էին «Մամա Լյուբա, դավայ, դավայ» և նախագահն և բոլորը ծափ էին տալիս, այդտեղ պետք է փնտրել, այսինքն իրական մշակույթը բեմից վտարված է և իրական մշակույթը ընդհատակում է, անդերգրաունդը, և ես ուղղակի հայ մարդուն կոչ եմ անում բոյկոտել ցանկացած տեսակի ժամանց և մեր հարսանիքներում, մեր խնջույքներում, մեր միջոցառումներին ես խոստանում եմ, որևէ տեղ չեմ նայելու բեմին, եթե բեմում ժամանց է, դուրս եմ գալու և լքելու եմ դալիճ, և թող ինեք դատարկ դալիճով համերգ տան։ Իմ ներկա հարսանիքներին, խնջույքներին ես չեմ բարելու որևէ մի օտար բան, եթե մենք ինքներս այդ առողջությունը ունենանք, որևէ մեկը չի կարողանալու մեզ ինչ-որ բան անել, բայց մենք հայկական հարսանիքներում մրցույթ ենք հայտարում վրացական պարի։ Պատկերացնենք, որևէ մի երկրում նման աբսուրդ, ասենք վրացին կարող է հայկական պարի մրցույթ հայտարել կամ լատինո պարի մրցույթ հայտարել, մենք ենք պարտվում, ոչ թե իրենք են հաղթում, եթե ես կոչ եմ անում սովորել բոլորին ազգային պարժ, ազգային երկ, ազգային, չգիտեմ, նվագարաններ և միայն երբ որ մենք տեր կանենք մեր մշակույթին, այլ ոնց որ սովետական ժամանակ հայտարում են, որ այդ թրիկոտ պարերը, այդ գեղցու պարերը, այդ ով որ մտածում է, որ իմ մշակույթը, այն պարը, որ Կոմիտասն էր գրառում, թրիկոտը, այդ մարդու գլուխը պիտի մտցնես թրիկի մեջ և թույլ չտաս դուրս գա և շունչ քաշ, որտև իր հոգին է թրիկոտ, որտև երբ որ մարդը իր մշակույթի մասին նման կարծիք ունի, իր տարբերություն Կոմիտասի, որ ասում էր, եթե ուզում եք տեսնել կատարյալը հանճարը, գնացեք սովորեք ժողովրդից, բայց երկու բեմում իրեն ծափ են տվել, երեք բեմում այսպես բալետային կիսա կներեք բոլոր բալետ բարողները, կիսա ղզիկ շարժումներ արել և այդ մարդուն հանկարծ ծափերի մեջ ինքը իր անձնական, իր պապի մշակույթը թրիկոտ է կոչում, մենք այդտեղ ենք պարտվում, ոչ թե պարտվում ենք, որ Սորոս Ձազյան եկել է, ոնց եկել է, տենց է կգնա, այդ մարդու մի քանի օր կյանք ա մնացել, ինչ չեք խառնվել իրար, ով այդ Սորոս, դուք չփթեք ներսից, մենք չփթենք, մենք չնեխենք, Սորոսնով է ծիծաղելի մարդը, դներեք Կոմիտասին նեխեցրել է Սորոսը, Կոմիտասը ազնվագույն, ես համեմատում եմ ազնիվ մետաղ, ուզում եք 100 տարի պահեք հողի մեջ, ինքը չի ժանգոտելու, դուք մտածեք ձեր հոգիների մասին, պարունակ, որ ձեր հոգիները ժանգոտող մետաղից են, եվ մտածեք, որ ձեր հոգիները ենթակա են կորոզիայի, իսկ այդ կորոզիայի անունը Սորոս Ձյաձյայը, մեր հոգիները, հայ մարդու հոգիները Նժդեհի ոգով թրծված, Նժդեհի զնդանն անցած և Կոմիտասի ոսկե մետաղից ծուլված անժանդ մետաղ են, դրա վրա ժամանակը ազդեցություն չունի, ժամանակը իշխանություն չունի, թող մարդիկ մտածեն, ով իրենց հոգիները տալիս են այդ ժանգոտող կորոզային, որ կոչում է Սորոս Ձյաձյա, թող գա, ինչի չի գալիս։ Ես մի աֆորիզմ եմ գրել ժամանակին, խաբեբայի համար խաբվողը հրեշտակ, իսկ չխաբվողը սերիկա է, դա իրենց համար Նժդեհը իհարկե ֆաշիստ է, որտև Նժդեհը այն խարիսխն է, որից բռնված մենք նորից պիտի վերածնվենք, իսկ իրենց համար դա վախենալու է, որտև եթե Նժդեհով մենք առաջնորդվենք, իրենք ուրեմն կհայտնվեն պատմության աղբանոցում, իրենց համար սարսափ է, ոնց որ Սատանան խաչից է վախենում,
Ո մստե մեր ազգի, չգիտեմ, սուրբն է, հա, մարգարեն է։ Եվ եթե մարդիկ անգամ չեն խոշում նույն բառերը, ինչ որ Ալիևն է ասում, մի ռուս արտգործ նախարարության մամլոխոսնակ է ասում եւ ինքն է կրկնում, եթե մարդը չի խոշում, պետք է այդ շարքում իրեն հերթականության բողոքի տեղ տալ։ Ասենք այդ ազգությունը որոշել այդ բանով, թե իրենց մտքերում հետ է համա։ Եվ նորից եմ ասում, նժդեհին ֆաշիստ կարող է կոչել միայն տգետը կամ ուղղակի տականք, որտեղ այլ բան չի կարող լինել։ Եթե նույնն է, եթե մարդը չի կարդացել, չկարդացած նժդեհին կոչում է ֆաշիստ, նշանակում է ինքը նույնպես տգետ է, որովհետև որևէ լուրջ մարդ, խելացի մարդ, իմաստուն մարդ չկարդացած նյութի մասին կարծիք չի բարձրաձայնում։ Եթե այդ մարդը չկարդալով ասում է, որ նժդեհ է ֆաշիստ, ինքը նույնքան տգետ է։ Իսկ եթե կարդալով հանդերձ է ասում, նշանակում է ինքը տականք է, որովհետև ես նորից եմ ասում, եթերում մի քանի անգամ ասել եմ, բերեք մեկ նախադասություն, ու որտեղ կարող եք հիմնավորել, որ այս մարդը ֆաշիստ է։ Եվ ես պատրաստ եմ պատասխան տալ։ Դուք նաև ազատամարտիկ եք մասնակցել Արցախյան պատերազմներին, ինչ զգացիք, երբ տեսաք Ալիևի հաղթանակի այգին։ Ծիծաղս գալիս է, որովհետև երբ որ մեր այս գյուղացի բանը, ղեկավարը, որ գյուղից նոր է եկել եւ չտեսություն է անում կնոջը զինվորական համազգեստ թաքցնելու, մի քիչ հասկանալի, բայց Ալիև ջան, թագավորական ընտանիքում ծնված տղա է, սերը թագավոր, դու թագավոր, ամոթ է, ուղղակի ծիծաղել է, կնոջը թաքցնում ես զինվորական համազգեստ, դու հագնում ես այդպես քեզնից գող, սա ուղղակի մանկուրտ, սա ուղղակի ծիծաղել է, ինձ համար զավեշտ է, որովհետև դա ինչ-որ մի խեղճ ու կրակ մի մարդ է, որը ամբողջ կյանքը տրորված հոգեբանությամբ ապրել է, որտեվ իր հոգին հիմա, որ ասում է, ես Սերժ Սարգսյանն եմ հաղթել, Քոչարյանն եմ հաղթել, ճիշտ է ասում, բայց ինքը պարտվել է Լեոնիդ Ազգանձյանին ու Մոնթեին, ինքը պարտվել է Սիմոն Աչիկյոզյանին, ինքը պարտվել է Թաթուլ Կրպեյանին, Արտուր Մկրտչյանին, Ասկոլկային, չգիտեմ, Մովսես Գորգիսյանին, ինքը ազնվական տղեկի է պարտվել և ինքը վախենում է, ինքը մի ամբողջ կյանք այդ կոմպլեքսի մեջ ապրել է և հիմա այդպես ինչ-որ առիթ ունի, ինչ-որ միտեղ մի քիչ ներկայանալու, որ կարելի է հասկանալ, ուղղակի ծիծաղել են, որովհետև իրենք չեն կարող այն իմ թվարկած տղեկից ամաությունը հետ խլել։ Իսկ ես մահկանացուների, ես խամաճիկների, դերածոների մասին խոսելու կարիք էլ չկա, որովհետև սրանք չտեսեն, ուղղակի չտես։ Եվ երբ որ, ասենք, մարդը, չգիտեմ, ասենք, գնում է մի տարածք, որտեղ ոչ վտանգ կա, ոչ բան կա, ասենք, կամուֆլյաժը հագնում ես, որ ինչ, թիրախ ես, քեզ պիտի խփեն, վախենում ես, ծիծաղելի է, գնում ես մի տարածք, որտեղ իսկի քո ենթակաները վախից, քեզնից են դողում, բայց դու ցույց ես տալիս, որ դու վախենում ես հայ, այդպես, չգիտեմ, հայ վրիժառուից և ռազմական համազգեստ ես հագնում, որպեսի քեզ չխոցեն, հա, ծիծաղելի է, անկեղծ, ես որ նայում եմ, այնպես ներքուստ այնպեսի խշմտանոք ծիծաղ կա մեջս, խղճալու, խղճահարվող, որ խղճում եմ այդ մարդում, որովհետև ես չեմ կարծում, որ նորմալ մարդ է, ու պատկերացնում եք, մոտ 60 տարեկան մարդ է, չէ, ամբողջ կյանքը թագավորական ապրել է, թագավորի ընտանիքում ծնվել է, ուզում եք առաջ կոմկուսի առաջ կարտուղար կոչեք, ու ինչ ուզում եք կոչեք, ամբողջ կյանքը թագավորի տանը մեծացել է, արքայազն է եղել, դարել է թագավոր, բայց մնացել է լակոտ, մնացել է գեղցի մի շուն, որ այդ Նախիջևանի այդ քրչու պալասից դուրս չի եկել, իրենց Նախիջևանցու այդ քեսը տատը հա, քեսը չգիտեմ ինչ, ինքը մնացել է գեղցու, գյուղացու էլ չէ, ես ոչ մի գյուղացու չեմ վիրավորում, այդ ջուղայի խաչքարը փշրող գեղցու այդ բարբարոսի հոգեբանությամբ մարդ, այդ մարդուց պետք չնեղանալ, այդ մարդուն խղճալ է պետք, որովհետև այդ մարդը դրանից ավել չի աճել, ինքը նույնն է, ինչ որ այդ մեծ այդ մուրճով խաչքար փշրող այդ մի բարբարոս
մարդ, որը փշում էր, այդ մի ամբողջ զորամաս փշում էր ճուղայի խաչքարը, ինքը նույնն է։ Այդ բարբարոս ցեղի ներկայացուցիչ է, այդ մարդիկ դեռ ազգել չեն դառնում, պետք չէ այդ մարդկանցից նեղանալ։ Այդ մարդկանց խղճալ է պետք, որովհետև ինքան մանր են, իրենք այդ պատմության մաղի միջով, իրենց մաղվան հաջորդ օրը չեն լինելու։ Հիշում եք, Մեքսիկայում Ալիևի արձան էին դրել փողով, տվին քանդին, եւ այլն, այդ ցիծաղելի է, ասենք։ Ես գիտեմ, մեկի արձանը փողով դրել էին միտեղ, տարի կեղտ էին քսել գլխին։ Հետո այդ խեղճ լինեք դուք, ախ, տար ձեր տունը դիր, որ հորդ արձանին ձեր թվող չլինի։ Խեղճ են մարդիկ։ Այդ, չգիտեմ, ահա ասենք, Բաղրամյանի արձանը գցեցին և տեղը բերին Ղաչաղ Նաբիի արձանը դրեցին։ Է հետո, և հետո այս ազգի միջից Բաղրամյանին չես անի, իսկ ես այն ազգին բացատրես, թե Ղաչաղ Նաբին ով է, որ ճամփեքին բան, ռազմոյնինգ ս բալշոյ դարոգի, մեծ ճանապարհների ավազակ, որը սրաներան սպանելով բան է, թալան է արել, և դա քո ազգի հերոսն է, չես հասկանում, որ քո ազգի այդպիսին ես դարձնում։ Եվ ես, որ հիմա Թուրքիայի աջակցությամբ, Եվրոպայի լրությամբ, Ռուսաստանի, չգիտեմ ինչ մասնակցությամբ, այստեղ ոչ մեկ չի հաղթել, այստեղ մենք ենք պարտվել, պարտվել ենք տեսակ։ Եվ ես առանց վախենալու, առանց վիրավորելու որևէ մեկին, ես իմ բոլոր թվարկած մարդկանց համար պատասխան եմ տալիս, որևէ մեկը չի զոհվել Թուրքի գնդակից։ Բեկոր Աշոտ, Արթուր Մկրտչյան, Լեոնիդ Ազգալդյան, չգիտեմ, Մովսես Գորգիսյան, բոլորը, դե Թաթուլ Կրպեյանն ու բանը, Սիմոն Աչիկյանը ակնհայտ ռուսական կալցո օպերացիայի զոհերն են։ Մարդակերտ ընկել է ռուսական օպերացիայի լուսահոգի կոմանդոսներ, դրա մասին խոսում։ Մարդակերտը մեր ձեռից խլել են 92 թվականին ռուսական զորամասը։ Եվ ես ամբողջ ես երևույթը, հասկանում եք, մեր իշխանությունները Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, մինչև օրս, բոլոր այդ տեսակը ոչնչացրել են, այն տեսակը, որոնք չլինելով, նույնիսկ զոհ գնալով սեփական տականքին, այն ամենայնիվ կերտեցին հաղթանակ։ Այսօր դուք պատկերացնում եք, ով էր ղեկավարում բանակ, առանց որևէ մեկին վիրավորելու, և գեներալ ընկերներ ունեմ, և գնդապետ, և մարտական ընկերներ ունեմ, մարդիկ, որոնք 20 տարի շարունակ ռուսական կանոնադրությամբ թարթմաված, ճիշտ այդպես են ասել, մարդիկ, որոնք երբևէ չեն ունեցել վճռական մենակի գաղափար, մարդիկ, որոնք շարքային ուսադրավոր են, ու ինչ կոչում ուզում է կրեն, մարդիկ, որոնք չունեին ուսադիր, Լեոնիդ Ազգալդյանի նման, Մոնթեի, Մովսես Գորգիսյանի, որոնք կոչում չունեին ընդհանրապես, նույնիսկ շարքայինի կոչում չունեին, ու ունեին անկախ մտածելակերպ, և իրենց երկիրը անկախության տանող իրենց տեսլականը, և այդ հզոր ոգեղենությունը ազատականության, ինչին որ չկարողացան դիմակայել Լևոն Տեր-Պետրոսյանն ու իրենց ուժերը։ Այն մարդիկ, որոնք գոռում էին, որ իրենք անկախություն չեն ուզում, ես եմ լսել, արդյոք մենք անկախ ենք եղել 35 մեջ, անկախ չենք եղել, որովհետև այդ մարդկանց սպանել ենք, և եկել են իշխանության նրանք, ովքեր սպանել են, որովհետև եկել են իշխանության նրանք, ովքեր կոչված են եղել, դրված են եղել, դրածո են եղել, որպեսզի խամաճի կացնեն մեր երկիրը։ Բայց անհնար է մեր ազգին կառավարել։ Դուք մի մտածեք այդ իշխանիկներին, որոնք հրամայով, գոռալով, մի հատ վիրավորելով ամեն ինչի պատրաստ են անել։ Ոչ, մեր ազգը Կոմիտասն է, որին հնարավոր չի ոչինչ ասնել։ Մեր ազգը Չարենցն է, որի գլուխը պիտի ջարդեն, որովհետև այլապես եթե Չարենցին թույլ տան ապրելու, երկիրը կառավարելի չի լինի։ Մեր ազգը Նժդեհն է, որ հայկական բանտում պիտի տանջահար մեռներ, որ հայկական բանտում հայ տականքը, հայ կագեբեշիկը, կներեք օտար բառից համար, իրենց այդ ասազում, հայ կագեբեշիկը պիտի տանջեր Նժդեհին, Երևանի բանտում։ Բայց մեր ազգը տանջող չի, տանջողը չի, մեր ազգը նա է, ով տանջվել է, որը եղել է այն մարգարեն, որին լրացնել է փորձել։ Բայց մեր ազգին հնարավոր չի, հիմա որ ասում են Սյունիքը կտա, ով կտա, ով, Նժդեհի ոգին ընտեղ է, Սյունիքը փորձեք տալ։ Եթե մի բան կարողանա կանել Սյունիքում, և եթե մենք Արցախում պարտվել ենք,
պարտվել ենք ոչ նրա համար, որ նրանք զորեղ են եղել, այլ որովհետև մենք հոգեբանորեն ոչնչացրենք մեր ինքնությունը։ Այսօր էլ ապրիլի 24-ը ուզում են նշել որպես տոն, քաղաքացի ու տոն։ Ինչպես եք վերաբերվում այ ինքնությունը ոչնչացնելուց խոսեցինք, կարող է տոն են ուզում նշել։ Գիտեք, կարող է իրենք 18 թվականին է մաղալները հանել այն փողոց եւ խորոված այն անում, կարող են, որտեվ իրենք չունեն այդ ինքնության զգացողությունը, որովհետեւ չգիտեմ, ցանկացած արևմտահայի ընտանիքում կար մի տատիկ կամ մի պապիկ, որը պատմել է իր գաղթի ճանապարհը, թե ոնց իր աչքի դեմ մորթոտել են, թե ոնց բռնաբարել են, սրախողով են արել։ Եվ որևէ մի արևմտահայ չի կարող դա տոնի վերածել, եւ եթե հանկարծ նման բան լինի, այդ օրը իրենց գլուխը իրենք թող փորձեն դուրս գան փողոց, այդ իրենց տոնը փողոցում անեն, ես վստահ եմ, որ ցանկացած արևմտահայի ժառանգ այդ օրը իրենց գլուխը ջարդելու է, որտեղ ապրիլի 24-ը դա նաեւ մեր ազգային ամոթն է, ինձ համար ամոթի օր է, եւ նույնիսկ ֆիլմ կա դրա մասին, ես ամեն ապրիլի 24-ին գնում Սարդարապատ ռազմապար պարելու, իմ պատասխանը ապրիլի 24-ին դա 18-15 թվականի ապրիլի 24-ին, իմ պատասխանը 18 թվականի մայիս 28-ն է, ես ապացուցել եմ մայիս 28-ին, որ դու այդ թուրք չես հաջողել քո ծրագրում եւ քո պլանը տապալվել է, որովհետեւ ես էստեղ այդ Սարդարապատի այդ Ռաֆայել Իսրայելյանի կերտած պատի տակ կանեցրել եմ եւ ուղղակի տրորել եմ քո ինքնությունը, ոչնչացրել եմ քեզ եւ քո այդ պորոտ եւ հավակնոտ ծրագիրը հայի վերջը տալու։ Իմ պատասխանը դա է։ Եվ եթե հանկարծ ինչ-որ մեկը կփորձի այդ օրը տոնի վերածել, վստահ եմ, որ ուղղակի կսրբեն իրենց, եւ թող մեկը փորձի ելնի փողոց տոնի վերածի, դա ուղղակի ծիծաղելի է այդ մարդիկ, այս հիմա Նիկոլը չի, որ հեծանիվով աշխատանքի էր գնում, եւ չեմ կարծում կարող այդպես ինչ-որ ոստիկանության փակեն ներսում քեֆանեն, չգիտեմ, ծիծաղել եմ։ Մտածելուց, որ շարժական տոն էին որոշել ապրիլի վերջի շաբաթ, այսպեսի խոսք կա, որ ապրիլի 24-ը կհամընկնի այդ օրվան։ Այսինքն այսօր համընկնում է ապրիլի 24-ը։ Այս տարի համընկնում է, հա։ Ֆանտաստիկ է։ Իսկ ինչ է քաղաքացին։ Երբ որ Անդրանիկին, չէ, երբ որ Անդրանիկին դաշնակցությունը առաջարկում էր 8-9 թվականին, երբ որ ջմուրի է եղավ, սահմանադրությունն ընդունվեց Թուրքիայում, եւ երբ որ Սուլթան Համիդին կցեցին եւ տեղը երի թուրքեր եկան իշխանության, դաշնակները հորդորում էին, որ Անդրանիկը դառնա падգամավոր, եւ Անդրանիկը ծաղրեց դաշնակներին, ասես դուք չեք հասկանում, որ թուրքը չի փոխվել, այդ դուք եք փոխվել, այդ դուք եք միամիտ, թուրքը չի փոխվել, եւ վաղը գալու է նույնը, եւ տեսեք դուք ինչ եք ստանալու այս իշխանությունից, թուրքը չի փոխվելու, եւ թուրքը չփոխվելու մասին Անդրանիկն է ասել, Նժդեհն է ասել, բոլորը ասել են, բայց մենք տգիտորեն մտածում ենք, որ այդպես է լինելու, եւ եթե մենք մտածում ենք, որ այդ քաղաքացի, այդ որ Զոհրաբը քաղաքացի էր ու իրեն պահում էր քաղաքացու նման, Դինքը քաղաքացի էր, այդ Հրան Դինքը ամենա Թուրքից ավելի զորեղ քաղաքացի, ինքը իրեն ավելի քաղաքացի էր զգում թուրքական պետության, քան բանը, ցանկացած թուրք, եւ տեսանք Զորապին ոնց վերաբերվեցին այդ քաղաքացիներին, տեսանք հիմա ես քաղաքացի չեմ, ես իմ ազգի զավակն եմ, քաղաքացի կդառնամ, երբ որ իմ պետականությունը կլինի ազգային, ես այսօր պարտավոր եմ ազգի զավակ լինել, քաղաքացի կլինեմ, երբ որ ես հասկանամ, որ Նիկոլը չի իմ իշխանությունը, ոչ էլ Քոչարյանն է, ոչ էլ Լևոնը կամ Սերժ Սարգսյանը, երբ որ իմ երկրի իշխանությունը կլինի ազգային նկարագրով մեկը, երբ որ Լեոնիդի նման մարդը կլինի, երբ որ կլինի, չգիտեմ, Սիմոն Աչիգոզյանի նման ազնվական կերպարը կամ Մովսես Գորգիսյանի նման ազնվական կերպարը, այ երբ որ ինքը կլինի իշխանություն, ես այդ ժամանակ կզգամ ինձ քաղաքացի, իսկ այսօրվա քաղաքացիները երկիրը ապականող տեսակն է, որտեղ այդ իրենց քաղաքացի կոչվածը, հասկանում եք, դա Սերժ Սարգսյանի դեմ չի, դա իմ նկարագիրն է, եթե ես անում եմ փողոցի մեջտեղը դնում եմ մաղալը եւ խորոված եմ անում, Սերժ Սարգսյանի դեմ չի, դա իմ անձնական նկարագիրն է,
Եվ եթե ես հայում եմ Սերժ Սարգսյանին, ես իմ շուրթերն եմ ապականում եւ իմ հոգին։ Կապ չունի Սերժ Սարգսյանը լավն է թե վատն է, որտեղ դա իմ տեսակը չի։ Իմ տեսակը ազնվական տեսակ է, իմ ազգի, իմ որ ասում եմ ազգի տեսակ, եւ այն տեսակը, որ արժանապատվությամբ անգամ զրկանքն է կրում, բայց չի փոխում իր ազնվականությունը, չի ընկեցիկ դառնում։ Այդ երբ որ իրենք պիտի համաչեին Շարլ Ազնավուրի թաղմանը գնալու, սկսած Նիկոլից, այդ երբ որ իրենք մի օր չհամաչեցին, որ Շարլ Ազնավուրը թքեց իրենց վրա եւ ամբողջ աշխարհին հայտարարեց, որ 3 մարդ իմ երկիրը բռնազավթել եւ տերոր են անում, այդ օրը պիտի մտածեին նախկին իշխանությունները, այդ երբ որ իրենք հասկանան, որ իրենք այդ մանրագույն երևույթ են Շարլ Ազնավուրի կերպարի նկատմամբ, ես էլ չեմ համեմատում Կոմիտասի ու Նժդե հետ, եւ իրենք հասկանան, որ իրենք սկի մանրադրամ չեն պատմության մեջ, եւ իրենց այդ տվայտանքները, որ իրենք այսպես կանեն, ցիծաղել են, լուրջ, ինչքան որ Ալիևն է ցիծաղել իր այդ ռազմական հանդերձանքով, այս մարդիկ ցիծաղել են մեր ազգին, ոչնչացնել հնարավոր չի։ Խորհուրդ կտամ այդ բոլոր տգետներին, Լորենս Արաբացուն կարդալ 19 թվականին, որ ասում է այդ անտանելի հայերը, երբ որ ասում է թուրքերը կոչնչացնեն հայերին, ասում է ցիծաղելի բաներ մի ասեք։ Ձեր որդիներին Դիահերձյանին փնտրեք, սա պատասխան է։ Ես անձամբ չեմ լսել այդ հայտարարությունը, եւ չեմ ուզում այդպես պատասխանեմ որպես կատարված իրականություն, բայց կարող եմ առանց այդ հայտարարության ասել, որ պետությունը պարտավոր է յուրաքանչյուր որդու համար ինքը պատասխան տալու, յուրաքանչյուրի համար ամեն ջանք թափելու, որտեղ անկախ դրանից դա պարտադիր ծառայության զորակոչված զինվոր էր, կամավոր էր, մոբիլիզացիայով զորակոչված տղա էր, անկախ ամեն ինչից, նույնիսկ եթե այդ տարածաշրջանում պատահական հայտնվել եւ գերի ընկել, նույնիսկ այն քաղաքացին, որը այդ պահին գնացել էր քարվաճարի տները թալանելու եւ գերի ընկել, անգամ այդ քաղաքացուն ինքը պարտավոր է պատասխան տալ, որովհետեւ այդ մարդը իր քաղաքացին է, եւ այդ ժամանակ թող մտածեն քաղաքացին ով է, ոչ թե այդ մաղալով քաղաքացու մասին մտածեն, որևէ մեկը իրավունք չունի ասելու ես որտեղ փնտրեմ ում, որտեւ այդ մարդը իր քաղաքացին է եւ ինքը յուրաքանչյուր քաղաքացու համար գլխով պատասխան է տալիս, յուրաքանչյուր կառավարության անդամ եւ յուրաքանչյուր լինի գլխավոր շտաբը, լինի պաշտպանության նախարարը, յուրաքանչյուրը պատասխան են տալիս գլխովին, որտեւ այդ մարդը չի գնացել իր կահկարասին պաշտպանելու, այդ մարդը գնացել է պետականություն պահելու, մեր երկիրը պահելու, որի իշխանությունը իրենք են, եւ որևէ մեկը եթե նման հայտարարություն է արել, գլուխը պատովն է տվել, եթե նման հայտարարություն արել, ապրիլի 12-ին համացանցում լուրեր են պատվում, դե չգիտեմ համացանցում ինչ ասես, պատվում է ծնողներին, այդպեսի պատասխան է տվել, ես չգիտեմ, եթե տվել է, նորից եմ ասում, եթե նման պատասխան է հնչեցվել, կապ չունի ով է տվել, Նիկոլն է ասել, Սերժ Սարգսյանն է ասել, Քոչարյանն է ասել, ով ուզում է ասի, ով հայի տեսակը վիրավորում է, ինքը առաջին կեցիկն է, ով մտածում է, որ իմ ազգը ընկեցիկ է, ես չեմ ասում ազգի տականքը, որ իմ ասին նաև Նժդեն է խոսել եւ շատ մեծեր են խոսել, ով ազգի, ընդհանուր ազգի մասին մտածում է եւ վիրավորում է, առաջին կեցիկը ինքն է, ես հպարտ ազգի, արժանապատիվ ազգի, հերոս ազգի, իմաստուն եւ հանճարեղ ազգի զավակն եմ, եւ որևէ մեկի հորդորով, չգիտեմ ինչով, այդ Նժդե ֆաշիստ է, Կոմիտասը, չգիտեմ ինչ, մի ռաբիզ երկիչ էլ, բա իրենց հանգրվանը դա է, մի ռաբիզ երկիչ է, ասում էր, հետ ով է Կոմիտասը, որ ինձ ռամկեքի մեջ դնի, ասի չպետք է կլկլացնես, եվ բնական է, որտեղ այդ մարդը տենց փող է աշխատում, ընտանիք է կերակրում, բա այդ մարդուն փողից զրկում եք, այդ Կոմիտասը ախր շատ դաժան է, արվեստը չին կարում, ո շատ լավ ընկալում է, մեզնից ավելի լավ, այդ ասողն էլ, որ ասում է Նժդե ֆաշիստ է, ինքը մեզնից ավելի լավ գիտի Նժդեն ով է, այլապես չէր մոտենա, ասենք թեման ինչի՞ ես բացում,
Երկու դեպքում կարող եմ նժդեի անունը տալ։ Կամ եթե պիղծ եմ ու հասկանում եմ, որ դա վտանգ է, պղծելու նժդեի անունը, փորձելու պղծել, իսկ նժդեի վաղուց բյուրեղ է, և իրեն, եթե անգամ արտաքին շերտից կեղտոտես, իր ներքին պարունակությունը անհնար է կեղտոտել։ Կամ ես պիտի շուրթերս մաքրագործելու, սրբագործելու համար այդ անունը տամ, փորձելու համար ինձնից հետո եկող սերումներին հասկացնել նժդեի ով է։ Երրորդ տարբերակ չկա, հենց այնպես նժդեի անունը տալու կարիքը չկա։ Կամ դու տականք ես, որը փորձում է ազգին շեղել իր փրկության ճանապարից, իր ինքնության տանող, իր ինքնությանը տանող ճանապարից, կամ դու այն մարդն ես, որը հասկացել է, գիտակցել է նժդեի զորությունը, Կոմիտասի զորությունը, Կոստանզարյանին, Պարուսևակին, Թումանյանին, և փորձում է այդ ինքնության ռաֆունը հասկացել, և այդ ինքնության ճանապարհը մատուցել նոր սերնդին, որպեսի մարդիկ գան դեպի ինքնաճանաչման, որտեղ ինքնաճանաչ մարդը անպարտելի է, և մենք պարտվեցինք, որտեղ ինքնաճանաչ չէինք, որտեղ մեր տեսակի կռիվն էինք պարտվել, չէինք, և չգիտեմ, հիմա պիտի ես ավելի վատ բան կարող եմ ասել, նաև մտավորականության հասցեի. 30 տարվա մեջ Հայաստանի իշխանությունները փորձել են խամաճիկացնել, ստերկացնել հասարակ քաղաքացուն, հասարակ հայ մարդու։ Մտավորականության դերը այլ էր։ Մտավորականությունը այդ 30 տարին շարունակ պիտի պայքարեին, որպեսի հայ մարդուն, հայ քաղաքացուն, հայ զավակին դարձնեին ինքնաճանաչ, ազգային արժանապատվության բերեին։ Մենք այդ պայքարի մեջ պարտվել ենք 30 տարի իշխանություններին, որովհետև մեզանից իշխանություններից որևէ մեկը չդավաճանեց իրենց և չդարձավ այն մտավորականի կողքը, որպեսի ազգին ինքնության բերեր, բայց մտավորականության մեծ մասը մանավանդ ճանաչված դարձավ գրպանի մտավորական և անցավ իշխանության կողմ և խամաճիկացրեց ազգին։ Մենք այդտեղ պարտվեցինք։ Բայց կարծում եմ, որ նորից եմ կոչանում, հիմա շատ բարձր ժամանակներ են, շատ, այդպես չի, որ ասենք, գնացեք հանգիստ կնեք, մեզ ոչ մի բան չի սպառնում, մեր ազգը մեռնող ազգի չի։ Բայց այսօր այն ժամն է, որ յուրաքանչյուրը մեզանից պիտի գիտակցի, եթե ես այգեպան եմ և բերք եմ ցանել, բավարար չի, որ ոչ միայն բավարար չի, որ հողը փխրացրել եմ, ես հողը փխրացնելով և պարարտացնելով մոլախոտի համար ավելի պարարտ հող եմ ստեղծել։ Եվ եթե ես միայն իմ ցանած բերքի մասին եմ մտածում, բայց մոլախոտը չեմ քախանում, վատին չեմ ասում, որ ինքը վատն է, տականքին չեմ ասում, որ ինքը ազգի տականքն է, դավաճանին չեմ ասում, որ ինքը մանրապճեղ դավաճան ստահակ է, ուրեմն ես խեղտում եմ այդ մոլախոտի մեջ իմ իրական բերքը, և պետք չի հետո բողոքել, որ այս տարի լավը չէր և բերքը չաճեց, որտև դու լավը չէիր և բավարար պատրաստ չէիր պարքայարելու մոլախոտի դեմ։ Ես այսօր պիտի խոսեմ բոլոր մոլախոտների մասին, ես պիտի ասեմ բոլոր դավաճանների ու տականքների մասին, եթե ուզում եմ, որ վաղը այն երեխան, որ այսօր դպրոցում է և դասսիրակվում է, և կրթություն է ստանում, և գիտելիք է ստանում, և ինքնության բանաձև է ստանում, իմ կողմից կամ մեկ ուրիշ մտավորականի, կամ մեկ ուրիշ արվեստագետի, կամ մեկ ուրիշ մանկավարժի կողմից, այդ մարդը, որ հելնի, իր բերքը, երբ որ ինքը կաճի, չխեղդվի մոլախոտի մեջ, որտև այսօր հնարավոր չի, ով ուզում է կեղի, հնարավոր չի իշխանության ինչ-որ մի օղակում հայտնվել և հայրենիքի համար գործանել, որտև այսօր մենակ նրանք են այնտեղ, ովքեր պատրաստ են և խոնարհաբար համաձայնվել են քանդել երկիրը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն ձեզ, պարոնայք, ուղղակի նորից այսպես կոչ անելով պինդ կացեք, ինչպես կասերին գրական կնքահայր Հրաչյոն, Հրանտ Մաթևոսյանի եղբայրը, պինդ կացեք, մեզ կոտրել հնարավոր չէ, որովհետև մենք ոգու ազգ ենք, և մենք նժդեի զարմն ենք, և այնքան հոգևոր մեծ աշխարհ ունենք, տիեզերքից էլ մեծ, որովհետև մենք Կոմիտասի զարմն ենք, և մեր իմաստությունը նարեկացով է սնվում, և մեր ինքնությունն էլ մաշտոցն է, այս բոլոր թափթփուկները կգան կգնան, մենք մնայող ենք, մնացող ենք, մենք մնայական ենք, մենք լինելիական ենք, այնպես որ զորեղ եղեք, պայքարեք, բայց թեթև սրտով, ժպիտ երեսների, որտև
ցիցաղել են այս բոլոր մանրապճղ եւ մանր մունր մարդիկ, որոնք այդպես ոտատակ ընկած ուղակի գարշահոտում են մեր երկիրը։ Մենք կմաքրենք մեր երկիրը եւ հիշեք իմ պապի խոսքերը։ Մեր երկիր սուրբ էր ու մեր ամեն քարոտը փեն խնքի հոտք կար։ Մենք թողինք այն շուն թուրքին ու փախանք ու մեր երկրեն հիմա շան հոտք կա։ Թե կուզեք, որ մեր երկրեն նորից խնքի հոտք կա, ամեն հայի քթի մեջ պիտի վառոդի հոտ լինի։ Ոգիներդ պինդ, քթի մեջ վառոդի հոտ, իսկ սրտում խնկա հոտ։ Պատրաստ պայքարի։ Երկիրը մերն է, մերն էլ լինելու է։